Եկեք, եկեք, հյուր ենք եկել մամիկի մոտ։ Եկեք, համեցեք, համեցեք, այսօր հաց ենք թխելու, այսօր իրար հետ հաց ենք տալու։ Համեցեք։ Բարի Սարված լցեմ հերթամ գութամ, բարով բացվեր լուսաղոթյան, սարված լցեմ աշխարհն ինչ է։ Ասում է, աշխարհը շեն է, կանգուն է, գութանի շնորհիվ, գութանը չլինի, աշխարհը ինչ կլինի։ Երեխեք, գութանը այս գործիքն է, հացը ստեղծող գործիքը։ Եվ քանի որ սրա միջոցով են հացը ստանում, դրա համար է ասում, աշխարհը շեն է, առատ է գութանի շնորհիվ, գութանը չլիներ, աշխարհը ինչ կլիներ։ Եկեք մոտիկ գութանը մոտիկից նայենք։ Աղջի, հարսի, հարսը, թարսի, մերը, մերսի, հերը, հերսի, քուրը, քուրսի։ Սերով կամ կաթի սերը, երբ տանում բերում են, կաթի սերը կամ մածունը խփվում է պատերին և իր յուղային մասը գնդիկները առանձնանում են, բայց ձագուկները, եթե այ այսպես ճորճեն, ինչպես օրորոցը, երբեք էլ չի առանձնանա։ Գիտեք, հատուկ խփելու տեխնիկա կա, տեսաք։ Բայց մինչև որ սերը կլցնենք մեջը, առաջարկում եմ դելիլի, կաթ կկթեմ դույլերով, սեր կչափեմ կալչափով, ուտելի բամբակի պես, ամպիկի պես, փափուկ, փափուկ, չէ՞։ Այ հիմա որ սա ոլորենք, ինչ կստանանք։ Այո, և սա ոլորում ենք հատուկ գործիքով, որի անունն է իլիկ։ Շատ աշխատասեր են, հեռ չեն տալիս իրար։ Շատ աշխատասեր գերդաստան են։ Եկենք ստացեն օրքեցիներ, որ կախաները չի բավարարել, պատերի վրա են կախել, տեսնում եք պատերի վրա են մեղրերը։ Այ այդտեղից 100 տարի առաջ կախված են եղել խաղողները և այստեղ կարասներում հասունացել է Նորքի գինին։ Այո։ Սա Վռամշապուհ Ո՞վ է, թագավորն է, թագավորը։ Վռամշապուհ թագավորն է։ Ով է տեղ չկա, հարի, հարի, խնոցի։ Խրված հողի մեջ։ Դրա համար այստեղից կապում են եզներին, եզները քաշում են գութանը, գութանավարը կառավարում է, որ ճիշտ գնա գութանը, գնացի, հո, գնաց, տեսա՞ր, և խոփը, այս հատվածը կոչվում է խոփ, խրվում է հողի մեջ ու Երեխեք կանաչիով, սենց սիրուն բրդուճիկներ արեք։